ծապայի ներդրումից հետո մայրաքաղաքում մի քիչ ավելի շատ է սկսել նկատվել կուտակումները։ Եթե եւ բոլորի աչքին թվում է, թե ճանապարհատրանսպորտային պատահարները ավելացել են։ Դա չեն ավելացել, ուղղակի բոլորը մնում են իրենց տեղում կանգնած։ Երբ որ նախկինում իշնում էին իրար այդ ինչ որ բարիշուն էին, պայմանավորվում էին, մտնում էին կողքի բակը, մեկը մյուսի վնասը փոխհատուցում էր, հիմա չնչին անգամ մեքենայի ապակին ճակի դեպքում մնում են տեղում կանգնած, ինչ որ պատկերացրեք, հա, պատկերացրեք միասնիկյան փողոցան երեկոյան ժամը 18:00 երկու մեքենա կարող է թեթև հպումից մնան տեղում կանգնած եւ մի երթևեկելի գոտին փակում է։ Դուք արդեն պատկերացրեք ինչ է կատարվելու միասնիկյան փողոցան։ Մեր կողմից արդեն ներկայացված է դրա լուծումը, ճանապարհային ոստիկանությանը շուտով կտրվեն լիազորություններ, որտեղ փորձը ցույց է տվել, որ ճանապարհային ոստիկանությունը դեպքի վայր է հասնում առավելագույնը 10 րոպեվա ընթացքում, առավելագույնը, եթե մոտակայքում չունենք։ Եթե մենք 10 րոպեվա ընթացքում հայտնվենք եւ իրավունք ունենանք մեքենաների կանգնած դիրքը ֆիքսել, նկարահանել եւ մեքենաները դուրս բերել վթարի վայրից, բացել երթևեկությունը, մենք ուտակումներ չենք ունենա, ինչը շուտով արդեն ներկդրվի։ Ճանապարհային ոստիկանությանը կտրվի հնարավորություն, որպեսզի մենք տեղում ֆիքսենք, նկարենք եւ տրանսպորտային միջոցները դուրս բերենք փողոցի բանուկ հատվածից։ Եթե հետաքննություն է իրականացվում, ասենք անհամաձայնություն կա երկու վարորդների մեջ, դեպքի վայրը հրավիրվում հետաքննիչը, իրականացվում է հետաքննություն, նշանակվում է համապատասխան փորձաքննություններ, արդյունքների գալուց հետո կոնկրետ մեղավոր կողմ է ճանաչվում եւ մեղավոր կողմը ենթարկվում է վարչական պատասխանատվության, որի տուգանքի չափն է 30,000 դրամ։